Բավականին ուշ տարիքում եմ հոգևոր ասպարեզ մուտք գործել, 30 տարեկանում։ Ինչպես կարելի է ճանաչել եւ հասկանալ Աստծո կամքը շփման մեջ, փոխհարաբերության մեջ։ Եվ ոչ միայն փորձությունների եւ նեղությունների ժամանակ, երբ որ ելք չենք ընտրում, սկսում ենք փնտրել ուր է Աստված։ Մասնակցում ենք մենք, մեր երեխաները այնպիսի տոների, ինչպիսիք են Սուրբ Վալենտինը, Հելոուինը։ Հոսանքին հակառակ գնալուց չվախենային։ Մենք բոլորս հայ ենք, թեկուզ, չգիտեմ, 5000, 10000 հոգի ենք այստեղ, բայց բոլորս մի մեծ ընտանիք ենք։ Ինչպես ես գնահատում մարդկանց ներգրավվածությունը պատարագներին։ Այսօրվա դրությամբ այդ ամբողջը դրված է 25 կնոջ, 25-30 կնոջ ուսերին։ Կարծում եմ մի փոքր անարդար է, եթե անկեղծ։ Մենք խոսում ենք հիմա կանանց մասին։ Իսկ տղամարդիկ ինչպես կարող են իրենց աջակցությունը ցուցաբերել։ Իրենց հետ մենք ավելի մեծ բարձունքների կարող ենք հասնել։ Ինչու՞ չէ, մի քիչ համարձակ ցանկություն, բայց ունենալ սեփական եկեղեցին։